Հայաստանում օրեցօր շատանում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդեպ դժգոհությունները։ Փաշինյանի վարած գործանարար քաղաքականության մասին հայելի ամի թղթակցի զրույցում խոսել է Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանը։ Տեղի ունեցել իշխանապողություն եւ այն կարգախոսները, որոնք առաջ էին քաշվում 1 տարի առաջ, ամբողջությամբ խեղաթյուրվել են։ Ինչ կարգախոսներ էին ասում հարթակի տղաները եւ աղջիկները։ Իրենք խոստանում էին սիրո եւ հանդուրժողականության մտնոլորտ, քաղաքական վենդետաներ չանելու, խոստում էին տալիս եւ խոստանում էին թռիչքաձև տնտեսական աճ։ Մենք այս 3 առումներով էլ ունենք ճիշտ հակառակ պատկերը։ Հասարակության մեջ այժմ ներարկվում է ատելության, թշնամանքի, իրար դեմ պայքարելու մոտեցում։ Առկա է քաղաքական վենդետա, քաղաքական հետապնդում, ընդգծել է Թևանյանը։ Ինչ վերաբերում է տնտեսական թռիչքաձև աճին, ապա նման բան տեղի չունեցա, ես ուղղակի մեկ ոլորտ նշեմ, դա արտաքին առևտուրն է, դա մեր արտահանման հնարավորությունն է, որը 2018-ից հետո պաշտոնական վիճակագրության տվյալներով բավական լուրջ անկում է արձանագրել, այսինքն մենք արտաքին շուկաներ ենք կորցրել։ Ըստ Թևանյանի, արտաքին քաղաքականության առումով հայ-ռուսական հարաբերությունները եւ ՀԱՊԿ-ի շրջանակներում Հայաստանի դիրքերը վատացել են։ Նիկոլ Փաշինյանը քաոսի միջոցով փորձում է երկարաձգել իր կառավարման ժամանակահատվածը, նշել է Թևանյանը։ Խոմնացին հասարակություն ունենալով հանդերձ իշխանությունը փորձում է այդպեսով պահել իր աթոռը եւ պարակտման ճանապարհը իրենք գտել են, որ ամենալավ տարբերակն է երկարաձգելու այն իշխանությունը, որը բովանդակազուրկ։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից, տված ու չկատարած խոստումներից Երևան թդեում գրել է տնտեսական լրագրող Արամ Մարտիրոսյանը, որտեղ փնտրել նորաբաց 51,000 աշխատատեղերը, եթե դրանք գոյություն չունեն։ Եփսոտը հաճախ է կրկնվում, ընդունվում է ճշմարտության տեղ։ Վերջին 10 ամսվա ընթացքում Հայաստանում ստվերից դուրս է բերվել եւ ստեղծվել է ավելի քան 50,000 աշխատատեղ։ ԵԽԽՎ լիագումար նիստում Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը հաճախ կրկնվող ստերի շարքից է։ Այն պարագայում եւ վերջին 10 ամիսներին մասնավոր ու պետական հատվածներում հազարավոր աշխատատեղեր են փակվում եւ կրճատվում, Նիկոլ Փաշինյանը խոսում է հակառակի մասին։ Սակայն չի նշվում, որտեղ են ստեղծվել այդքան աշխատատեղեր ըստ ոլորտների եւ ձեռնարկությունների։ Պատասխանը ակնհայտ է, գործ ունենք վարչապետական ՍՏ-ի հետ, որի վրա է կառուցված այդ պաշտոնը զբաղեցնող մարդու ողջ գործունեությունը, գրել է Մարտիրոսյանը։ Հետո լրագրողն ավելացրել է. մասնավորապես այս տարվա հունվար-փետրվար ամիսներին պետբյուջեի մոտ գործել 65 միլիարդ դրամ եկամուտային հարկ, ընդ որում փետրվար ամսին այդ ցուցանիշը կազմել է ընդամենը 26 միլիարդ դրամ։ Սա ևս տարօրինակ է, ինչպես է պատահել, որ հունվարին 39 միլիարդ դրամ եկամուտային հարկ է հավաքվում, փետրվարին 26 միլիարդ դրամ։ Հարկ է ընդամենը արձանագրել, որ բյուջետային եկամուտների հետ վերջին ամիսներին տեղի են ունենում անհասկանալի տեղաշարժեր, որոնց նպատակն է ամեն կերպ ապահովել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների իրավացիությունը։ Սակայն դա այնքան էլ չի ստացվում։ Եվ վերջում մեկ անգամ ևս հիշեցնենք, թե քանի հազար աշխատատեղեր է փակվել Նիկոլ Փաշինյանի վարչապետության ամիսներին եւ նրա գործողությունների պատճառով ըստ ոլորտների եւ ձեռնարկությունների։ Հարկ է նշել, որ փակվել է Ալավերդու պղնձաձուլական գործարանը, կասեցվել է Ամուսարի հանքի շահագործումը, կրճատվել է նախարարությունների թիվը, արգելվել է փողոցային առևտուրը, ապամոնտաժվել են օպերայի շենքի հարակից շրջարանները։ Նիկոլ Փաշինյանի վարած նման քաղաքականությունը հանգեցրել է նրան, որ այսօր իրենց գոյությունը մի կերպ պահպանող հազարավոր մարդիկ զրկվել են աշխատանքից ու օրվա մի կտոր հաց վաստակելու հնարավորությունից։